ընդունության Հայաստանի պետական հեռուստականներու հերթական թողարկումն է Փարեփցզիմ։ Ինչու չարգվեցավ Ասալայի Մարդիկի նվիրված հաղորդումը։ Արցախի ժողովուրդը կարաչարկու վերադառնալ հաբեկչական գազմավորում Մարգարիտա Քարամյան։ Թուրքիոն վաճառող F-16-երը փաստացի կօգտագործվին Հայաստանի թեմ Ամերիկայի Միացյալ Նահանգներու սենատոր։ Հայասեր թե Հայասպան Ահմեդ Չեմալ Փաշա։ Մելիսա Պիլար Կալիֆոռնիա համալսարանի անձնակազմին անդամ։ Արևմտյան Հայաստանի հայերու հարցին շուրջ 55 թվական։ Շան ազնվորին քանդակ կգանեցվի շանս ունեին համբան հրապարակը։ Բոլսայլ լրակրող ստիված է եղած չեղարկիլ Ասալայի Մարդիկին նվիրված հաղորդումը, պատճառը թուրք ազգային ամորներ են ստացված սպառնալիքներն էին։ Բոլսայլ հայտնի լրակրող Արիս Նազյուն ստիված է եղած չեղարկիլ Ասալային Մարդիկ Լևոն Էկմեկջյանը նվիրված հաղորդումը, որը պետք էր արձակվեր կամ որ հեռուստացրակիրով։ Չեղարկումին համար պատճառ եղած է թուրք ազգային ամոր ճանաչել ստացված բազմաթիվ սպառնալիքները։ Ինչպես կհաղորդի Արիս Նալջիր դիմաթեթին էջի վրա, չեղարկումին պատճառը պարզաբանելու համար հրաձ է հետևյալ գրառում է. Աշշապատ գամուր հերոստահաղորդումի շրջանակները անդառնալու էին Լևոն Էկմեկջյանի դատավարության և մահապարժի ատեն հայկական համայնքին հոգի վիճակին։ Հաղորդումի մասին ծանոթացում են ետք բազմաթիվ դուրս սպանալիքներ ստացվեցան։ Ես կհարգեմ գործընկերներս անվտանգությունը։ Հերարցակող կազմին հետ խմբագրակազմի և աշխատակիցներու անվտանգությունը կարևորելով համատեղ որոշում կայացուցինք և որոշեցինք չհերարցակել մեր պատրաստած հաղորդումը։ Հիշեցնենք, որ 1992 թվական ծնած Ասալայի Մարտիկ Լևոն Էկմեկջյան 1992 թվական 07 օգոստոս մարտնացած է Անկարայի Նեսեն փողամիջազգային օդանանը կազմակերպած զինված գործողությանը, որը ադեմ հասած է 9 հոգի, իսկ վիրավորված 82-ը։ Գործողության ընթացքին ծանր վիրավորումը ստացած Լևոն Էկմեկջյան քերի է ընկած և մեծ ամիս շարունակ թուրքական փանթերի մեջ կդանկներու ենթարկվել են ետք մահվան դատապարտված թուրքական ռազմական թատրանի կողմեն։ Անոր մահապատիժը ընկատարված է 1993 թվական 28 հունվար։ Մարգարիտա Քարամյան կգրե 36 տարի առաջ այս օրերուն խորհրդային միության գոյության տարիներուն խորհրդային փակվի բազմած մայրաքաղաքին 20 կիլոմետր հեռավորության վրա գտնվող հարցնաբերական Սումգայիթ քաղաքի մեջ դեղ ունեցավ հայերու դեմ ցեղասպանությունը, որը մինչ օրս չի դատապարտված համաշխարհային հանրության կողմեն։ Այսպիսով փակուն գոչվող ահաբեկչական կազմակերպությունը արձագանքած է Արցախի ինքնավար մարզին հայր օրինական իրավունքներուն, ովքեր օգտված են ինքնորոշման իրավունքին և հայտարարած են փակուն անջատվելու և Հայաստանի հետ վերամիավորվելու մասին։ Ընդ որում ցեղասպանությունը կատարված է Արցախեն հարավոր կիլոմետր հեռավորության վրա ազգային հաստակրական շարժման հետ կապ չունեցող մարդոս նկատմամբ, մարդիկ ենթարկված են ցեղասպանության միայն պատճառով, որ հայ են։ Հոդվածին շարունակությունը կանակ արդարվես նամնյատիվին գայքը։ Սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովին անդամ Ռենդ Փոդատաբարդաձը Թուրքիա և Բաքվի կողմեն F-16-ների օգտագործումը 2020-ին Հայաստանի և Արցախին դեմ հարձակումներու մեջ։ Սենատոր Գոչրաձեն Թունիլ Փանաձևը Թուրքիա կառավարության F-16-երու և պաշտպանական ալաբրանքներու վաճառքին համակոնգրեսին համաձայնության վերաբերյալ։ Թուրքիան F-16-ին վաճառքը քելափակելու բազմաթիվ պատճառներու թիվը փոլիշը ցուցած է Արևելյան Հայաստանի պաշտպանության նախարարության պնդումը, որ 2020-ին 20 սեպտեմբեր թուրքական F-16 Հայաստանի օթային դարձքը խոցած է հայկական Su-25 ինքնաթիռ։ Թուրքիան սերդորեն կանգնած է եղածի թաշնակից փակվին քովը դատաշրջանային իրեն հպատակեցնելու չանքերում էր տրամադրելով մարտական անօթաչու թռչող սարքեր, ռազմական տեխնիկա, ուսուցում և եթե հավտալու լանք Հայաստանի կառավարության ուղղակի մարտական աջակցություն։ Ուրեմն մեր ինքնաթիռները և 16-երը, որոնք կուտանք թուրքերում փաստացի կօգտագործվեն Հայաստանի դեմ, եկան պատերազմին մեջ, ասաց է սենատորը։ Նա շեշտած է, որ 2020-ին պատերազմն ադեն և 2023-ին փակվի հետագա ռազմական գործողություններու հետևանքով զոհված են հազարավոր մարդեր և ստեղծված են հումանիտար տարաղեց դիբերով ավելի քան 100,000 մարդ ու դեղահանվել։ Սենատոր Փոլ Փանաձևը ստացած է երկուսակցական աջակցություն սենատորներեն, Փանաձևը սակայն ընդունելու համար փավարար ցայներ չի ստացած։ Թուրքագետ պատմական գիտությունների թեգնածու Մելինա Անումյանի հոդվածի մեջ գրած է, որ որոշ թուրք պատմաբաններու կողմեն շանարության մեջ թրված թեզմը թեփերի թայերթական երաբետության թեմքերը մեկը հայոց ցեղասպանության տարիներին Օսմանյան գասության ռազմածովայի նախարար Ահմեդ Չեմալ Փաշան ի տարբերություն մյուս թուրք առաջնորդներու ավելի հանդուրժող եղած հայրու նկատմամբ թեմը եղած անոնց դեղահանության ու գոտորածներուն և կողմը եղած առավել մեղմ քաղաքականության։ Ասան Գամասյա համասանի թուրք պրոֆեսներեն դոկտոր Կիրայալ Փրկարակուշ 2023 թվական հոկտեմբերը հրապարակված հոդվածի մեջ քշեշտե, որ Չեմալ ի տարբերություն արաբներու հանդեպ ցուցաբերած գոշտիր քորոշումին ու խստությամբ չի մոտեցած հայրուն։ Վերոշյալ թուրք պրոֆեսորն ու հոդվածի մեջ կվգայակոչի բանթուրքիստական հայացներով հայտնի թուրք արձակագիր Հալիդի Էդիպ պատզվանին։ Ըստ Գիրայալ Փրկարակուշի Հալիդի Էդիպ վկայության հայ գիները իրենց բզին գրած են Չեմալ Փաշայի թիմանկարոս արդեր և շատ են սիրած անոր։
Նույն Թուրքի դագանը կփորձ է համոզել, թե Ջեմալ Փաշայի քաղաքականությունը խարսխաս չի եղած փնաչնջման վրա, և որպես աթեզի իբրև թե հիմնավորող ապացույց կբերե թուրքական պատմագիտական ինգերակցության հայկական Փաշայի նախկին ղեկավար պրոֆեսոր Հիքմետ Օզդեմիրին շնորհած այն փաստարկը, իբր թե Ջեմալ Փաշան առաջին աշխարհամարտին տարիներ ունելով 4-րդ բանակին գլխավոր հրամանատարը, մեր ճանկերի կործադրած Սուրիայի անապատները հայ գիներով և երեխաներով փրկելու և որոնցում այն դարօքն ցուցաբերելու ուղղությամբ Հոդված ինչ մարամասն կրնակարդ Հավես Նամնյատիվի ինգայքը։ Հայտնի պատմաբան Լոս Անջելեսի մեր Կալիֆոռնիա համաստանի մեջ խոստում հայկական հիմնարկի և հայր ու ցեղասպան ցենտազոտական ծրագրի տնօրեն Պրոֆ Թաներ Աքչյան երեք լավ նորություն մը հաղորդեր ընկերային ցանցի իրեջերուն վրա։ Նախկին Բոլսայի ընկերաբան երաշտագետ դոկտոր Մելիսա Պիլալ միացած է Կալիֆոռնիա համաստանի խոստում հայկական հիմնարկի ընտանիքին, ճաշտոն ստացնելով որպես հայրաշտագիտության պաշտոնի տնօրեն։ Մելիսա Պիլալ հանրության ծանոթ է հայրաշտության, արվեստի և մշակութային պատմության բնագավառին ներսիլ կադրած նշանակալից աշխատություններով։ Անթուստն է համայնքին ծանոթ ցույքի Մրաֆիս Թուփուի Պիլալից։ Ծնած է Իստանբուլ, կենտրոնական վարժանես ճանավարտը Լալեի հետ կնդումած է Բողազիչի համալսարանի ինգերապահանության ֆակուլտետ։ Դոկտորայի ավարտաճառը պաշտպանած է Շիկագոյի համալսարանի երաշտության ճյուղին մեջ, հետո մասնագիտական ուսման հետևած է Կոլումբիա համալսարանի երաշտագիտության ֆակուլտետին ներս։ Մելիսա Բիլալ կշարունակի ուսումը Բոլսայի ու ցեղասպանության հիշողության, հայր ու բռնակաղթի պատմությունների ու երաշտության և հիշողության ոլորտներու մեջ։ Կուսումնասիրել է նաև Օսմանյան հայեցակրության պատմության, Օսմանյան գաստության շրջանային հայ գիներու շարժման պատմություն։ Կշնորհավորենք Զինքը և հաջողություններ կմաղթենք նոր պաշտոնին գլուխը, կշնորհավորենք նաև հարազատները Բիլալ և Բինատլը ընտանիքները։ Վերսնամինատիվին շարունակեց էզի ներկայացնել 1985-ի 6-ի սեպտեմբեր դեպքերը, սկիզբը նախորդ համարը։ Փաստերը թույլ կտան պնդել, որ ջարդարություններում մասնակցած են հասարակության տարբեր խավեր, փամվորներ, կուսակցականներ, երիտասարդական կազմակերպություններ ու անդամներ։ Ավելորդ չենք համարել նկատել, որ ջարդարներու շարքը եղած է նաև գանայքու աղջիկներ, որոնք ակտիվորեն մասնակցած են ոչ մուսուլմաններու, խանութներու, դուներու, արհեստանոցներու թալանին, ինչի մասին կան պահպանված լուսանկարներ։ Ավելին աղջիկներն 3-ը Հելմիե, Չալաշքանը, Նուշեն Ոսպակակը, Հիդայետ Ոսպակակը ցանկացած են հրդեհել Բալկլ հիվանդանոցը ներս գտնվող քրիստոնյա հիվանդներով հանդերձ։ Իզմիրի մեջ նույնպես կորձի ընտրվածն ու մեթոդները և ջարդարաներու խումբը քաղաքին հայաբնակ և հունաբնակ թաղամասը իրականացած են հարցագում և թալան։ 1985-ի 6-7 սեպտեմբեր տեղի ունեցած դեպքերու մասին կրնակարդ արվեց Նամնյատիվի ինգայքը։ Հայտնի է հայազգի մեծանուն երգիչ Հայաստանի ազգային հերոս Շառլ Ազնավուրին 100-ամյակ նվիրված հուշարձանի նախագիծին հաղթող տարբերակը։ Ընդհանրապես ստացված էր 60-ն ավելի հայ դիսկ ներգրավված մանրագերտներով տարբերակները կգերազանցեին 100-ը։ Հաղթող քանդակի հեղինակը Թավիթ Մինասյանն է, ով ինոցայինով առաջ է ընկած մնացած տարբերակները, երկրորդ տեղը երկու ձայնով զբաղեցուցած է Արմենակ Վարդանյան, իր քանդակով, որ խրախուսական դրամական պաքևի կարժանանա։ Շառլ Ազնավուրին որդի Նիկոլա Ազնավուրը շնորհակալություն հայտնեց բոլոր այն քանդակագործներին, ովքեր մասնակցած են մրցույթը։ Ես կտեսնեմ, որ բոլորն իրենց հոգինությունը ներդրած են իրենց գործերու մեջ։ Դժվար է ընտրություն կատարել, բայց լիահույս ենք, որ անընդհատ ընտրած ենք արդարացնել մեր և հասարակությանը սպասելիքները։ Մենք այս քանդակի միջոցով կտեսնանք նաև հասարակությանը, հայրս այս քանդակի մեջ միակ չէ, այլ իր հասարակության հետ, որը շատ կարևոր է, ընդգծեց Նիկոլա Ազնավուր։ Նա դայեկացուց, որ Ֆրանսիայում մեջ տեղադրվող քանդակային աշխատանքները ընթացքի մեջ են, բայց առաջինը կբացվի Շառլ Ազնավուրին անունը գրող այգին, Փարիզին կենտրոնը։ Նրա ավարտին կունկնդրինք ասալային պաշտոնական հիմնը։ Մացեք, փարյավ։ Yeah.